Իրականում երևի հարցի շրջանակներում մի փոքր նաև անդրադարձ կատարեմ առհասարակ միջազգային դատական գործընթացների կարևորությանը, այս կոնտեքստում, հատկապես գերիների իրավունքների պաշտպանության կոնտեքստում և առհասարակ հաջորդիվ քայլերի իրականացման կոնտեքստում նաև գործընկերներից կողմից մատնանշած մի շարք մտքերին կուզեի արձագանքել կամ նաև շարունակել իրենց միտքը, հատկապես խոսքը վերաբերվում է Բաքվում ընթացող դատավարություններին կամ, այսպես ասած, չակերտավոր դատավարություններին, չեմ կարծում ճիշտ դրանք առհասարակ դատավարություն անվանելը, որովհետև այստեղ շատ լուրջ նաև թակարդ կա, ու դա վտանգավոր է առհասարակ նաև մեր բանի մտայնության մեջ, դա պետք է մենք միշտ հասկանանք, որ ինչ է կատարվում առհասարակ իրականում, բնականաբար Ադրբեջանի համար շատ նաև կարծում ցավոք սրտի շատ ցանկալի իրավիճակ է, որովհետև այդ դատավարությունները բոլորս էլ հասկանում ենք, որ շատ ուղիղ, շատ հստակ վերահսկվում և կոորդինացվում, ուղղորդվում և նպատակ ունեն և նաև ունեն սցենար դրանց ակնհայտորեն։ Եվ այդ սցենարի տրամաբանությունը իրականացվում է հենց ներպետական տրամաբանության մեջ, և ազատ են այս առումով իրականացնելու։ Ես ինչի եմ սա այստեղից սկսում խոսակցությունը, որովհետև նաև անցում եմ կատարելու հաջորդիվ արդեն նաև միջազգային պրոցեսների կամ միջազգային դատական պրոցեսների կարևորությանը, ինչով են կարևոր առհասարակ միջազգային դատական գործընթացները, ինչի համար են կարևոր միջազգային դատարանները։ Այս սրա մասին շատ թերավատորեն ենք խոսում, շատ դեպքերում, նաև ես հիշում եմ դեռ 20 թվականից ի վեր, 21, 22, 23, 24, ես անընդհատ տարբեր առիթներով, նույնև հրապարակային խոսքի մեջ ինձ տրված հարցադրումների տրամաբանությամբ անդադ առերեսվում էին հարցադրմանը, թե արդյոք իմաստ ունի առհասարակ միջազգային դատական գործընթացները, նույն ձեր նշած միջանկյալ միջոցներ կիրառելու մասին կամ ժամանակային միջոցներ կիրառելու մասին որոշումները, եթե Ադրբեջանը առհասարակ որոշում է կամ, չգիտեմ, չկատարել կամ ակնհայտորեն չկատարել կամ որևէ ձև չազդել իր վարքագծի վրա, հենց այս տրամաբանությունը մի քիչ եկեք փորձենք առանցքային է այստեղ, որովհետև երբ որ դու միջազգային դատական գործընթացները հանում ես, կոպիտ ասած, ամբողջ հավասարման մեջից, այսինքն հանում ես ընդհանուր այս ամբողջ պատկերի մեջից, մնում են Բաքվի դատավարությունները։ Ակնհայտ է Բաքվի դատավարությունները շարունակվելու են, ակնհայտ է, որ միակողմանի ճշմարտությունը պարտադրվելու է։ Իսկ այդ միակողմանի ճշմարտության պարտադրումը շատ կարծում եմ այդքան լավ է դեպքով, որովհետև առհասարակ նաև ինչի մասին է խաղաղությունը, կարծում եմ, խաղաղությունը նաև այդ ճշմարտության մասին պետք է լինի, որովհետև դժվար է սեղմել այդ ամեն ինչը, այսինքն մարդու իրավունքների կոպտագույն խախտումները, պատերազմական հանցագործությունները, պարբերական խախտումները մարդու իրավունքների, ու դրանք պարզ է, որ միակողմանի չեն եղել։ Պարզ է, ասենք, հա, կլինեն, որ պատերազմական իրավիճակներում հնարավոր է նաև երկկողմանի խախտումներ, բայց այստեղ խոսքը նաև միջազգային դատական գործընթացների իմաստը նաև հենց այս կոպիտ ասած հնարավորությունը, հավասար հնարավորությունը պատմությունը ճիշտ ձևակերպելու կամ ճիշտ գրելու մասին է։ Իսկ հակառակ պարագայում դրանից դու զրկվում ես, ցավոք սրտի, միջազգային դատական գործընթացներում, այս առումով ես հուսով եմ իհարկե, որ միջազգային դատական գործընթացները կշարունակվեն, կլինեն շարունակական, որովհետև սրանք շատ, շատ, շատ կարևոր նաև անվտանգային երաշխիքներ են պարունակում իրենց մեջ, առաջին հերթին նաև պահվող անձանց իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Եվ նաև մի սենց գաղափար է կար, որ կամ քննարկվում է անընդհատ կամ ժամանակ առ ժամանակ գալիս է նաև հրապարակային դաշտ, այն առումով, որ արդյոք իրավական գործընթացները սկսելով կամ իրավական գործընթացները անձանց իրավունքների պաշտպանության հետ կապված նախաձեռնելով մենք, այսպես ասած, չենք դնում ռիսկի տակ այդ անձանց ճակատագիրը Բաքվում գտնվելու ժամանակվա ընթացքում, այսինքն կոպիտ ասած, ասելով, եթե դու իրավունքների պաշտպանության համար քայլ ձեռնարկես, ապա դա նեգատիվ կանդրադառնա պահման պայմանների վրա, օրինակ, բայց կարծում եմ սա աբսուրդային է, սա եւս թակարդային տրամաբանություն է մտածելու, դա շատ վտանգավոր է այդպես մտածելը, որովհետև դա տանում է, կտանում ավելի շատ այս անվերջ պտուկի մեջ է գցելու քեզ, եւ շատ, այսպես եմ ասում, ինչքան էլ որ Ադրբեջանը որպես երկիր չունենա տենց, այսպես ասած, ցանկալի վերաբերմունք միջազգային դատարանների որոշումների նկատմամբ, որը մենք կուզեինք, բայց մենք պետք է միևնույն ժամանակ հասկանանք, որ այդ վերաբերմունքը այդպես է հիմա։ Դժվար էլ ասենք, դժվար էր ակնկալել նաև մինչև այդ որոշումների կայացումը, որ այդ վերաբերմունքը այլ կլիներ։ Ես չեմ էլ կարծում, որ մենք պետք է այդպես նաիվ լինենք, ընկալենք, որ ասենք հենց որոշումը կայացրեց, միանգամից տենց օրերի ընթացքում կամ ամիսների ընթացքում տենց մի հատ հրաշքով փոխվելու էր այդ ամբողջ պատկերը եւ բան ամբողջությամբ կատարվել է, չէ՞։ Ցավոք սրտի իրականությունն է նա, որ այդպես ցավոք սրտի չի լինի։ Բայց արդյոք դա նշանակում է, որ առհասարակ անիմաստ են։ Ոչ։ Կարծում եմ նաև նույնիսկ նմանատիպ բովանդակություն ունեցող երկրների համար միջազգային դատական պրոցեսները ունեն հստակ ազդեցություն։ Իրանք վստահաբար ազդում են պետության վարքագծի վրա, վստահաբար ազդում են սահմանափակում պետության գործողության շրջանակները, վստահաբար գնացում ստեղծում են լրացուցիչ կապանքներ քաղաքական առումով, ռեպուտացիոն առումով, շատ-շատ այլ առումները, որոնք կարծում կարևոր են առհասարակ երկարաժամկետ կտրվածքով։ Եվ այս առումով էլ, հա, բնականաբար նաև կարևոր է, որ ձեր հարցին պատասխանելով, որ միջազգային դատարանների կայացրած որոշումների հետամուտ լինելու պրոցեսը անընդհատ լինի, որովհետև դրանք որոշումը որ կայացվեց, դա մի քայլ էր, բայց որոշման կայացումից հետո արդեն ինքը ենթադրում է նաև դրա շարունակությունը կամ պատմության շարունակությունը, այսպես ասեմ, որովհետև որոշումը իր կյանքն ունի նաև դրա կայացումից հետո, որովհետև դա ազդում է քաղաքական գործընթացների վրա, դա ազդում է որոշումներ կայացնողների վրա, նաև հայկական կողմը մշտապես նաև իր գործընկերների հետ պետք է լոբինգ անի այդ որոշումների իրականացումը։ Այո, կարծում եմ, ես կարծում եմ, այո, որովհետև այդ որոշումները, այդ իրավունքների պաշտպանության որոշումները շատ կարևոր են, որ դրանք այդ իրավունքների պաշտպանության վերաբերյալ շարունակություն են, որովհետև մենք ունենք առնվազն ունենք, նու եվրոպական դատարանի որոշումները, ունենք առանձին միջազգային միջոց կիրառման մասով, բացի եվրոպական դատարանից մենք նաև ունենք արդարադատության միջազգային դատարանի ժամանակային միջոցներ կիրառելու մի քանի որոշում առնվազն, եւ առաջին որոշումը իրականում 21 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումը հենց վերաբերվում է նաև պահապանված իրավունքների պաշտպանությանը։ Ու առհասարակ այս որոշման կարևորությունը ինչով է նաև ամրապնդվում եւ ընդգծվում այն հանգամանքով, որ արդարադատության միջազգային դատարանում քննվող գործը հիմնված է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի տրամաբանության վրա, որի տրամաբանությունը հենց այդ խտրական վերաբերմունքի առհասարակ բացառումն է, որը հենց առանցքն է այս ամբողջ պատմության։